Աշխատանքային խումբը ստեղծվել է Գուրգեն Ներսիսյանի վերահսկողությամբ։ Խումբը ղեկավարելու է գլխավոր դատախազի տեղակալը։ Աշխատանքներում ներգրաված են նաև գլխավոր դատախազության բաժինների պետերը եւ քաղաքային ու շրջանային դատախազները։ Աշխատանքային խումբը չի ստեղծվել եւ չի գործելու պարտադիր հանցավոր արարքներ հայտնաբերելու եւ քրական գործ հարուցելու, այսպես ասած, կանխամտածված կամ, չգիտեմ, կանխակալ այսպիսի մոտեցմամբ։ Ինքը ենթադրում է, աշխատանքային խումբը ենթադրում է բողոքների գանգատների ուսումնասիրություն, եւ եթե դրա արդյունքում կհայտնաբերվեն հանցագործության դեպքեր, ապա բնականաբար դատախազությունը կկիրառի դատախազական ներգործության բոլոր միջոցները։ Գուրգեն Ներսիսյանն ասում է, որ աշխատանքային խմբի առաջնային գործառույթներից ու նպատակներից մեկը լինելու է տեղահանված բնակչության բնակեցման վայրերի ճշտման գործընթացը եւ այդ բնակիչների հետ պարբերաբար հանդիպումներ կազմակերպելը։ Նման հանդիպումների ընթացքում բնականաբար հիմնականում շեշտը դնելու է հանցավոր խախտումների եւ հանցավոր երևույթների բացահայտմանը եւ ինչպես նաեւ ամենակարևորը նման երևույթների կանխարգելմանը, եւ հենց այդ մտադրությունն է մեր մոտ իշխում, որ պետք է լիարժեք ուսումնասիրել իրել արկավիճակը եւ հասկանալ կան արդյոք հանցավոր խախտումներ, եւ եթե կան այնպիսի հանգամանքներ ու պայմաններ, որոնք կարող են նպաստել անձի իրավունքների խախտման, միջոցներ ձեռնարկել դրանք վերացնելու ուղղությամբ։ Սոցիալական խնդիրների հարցում դատախազությունը կոնկրետ լիազորություններ չունի։ Փոխարեն աշխատանքային խումբը հնարավորություն ունի համապատասխան կառույցներին դիմելու միջոցով հարցին դրական լուծում տալ։ Դատախազությունը կարող է նման երևույթները եւ նմանատիպ բողոքները աշխատանքային խմբին ներկայացված վերահասցեագրել պետական իրավասու լիազոր պետական մարմինների, բնականաբար այս առումով նաեւ աշխատանքային խումբը իր աջակցության ձեռքը կփորձի մեկնել տեղահանված բնակիչներին։ Գլխավոր դատախազ Գուրգեն Ներսիսյանն ասում է, որ խնդրի կարգավորման հարցում ակնկալիքներ ունի նաև պետական մարմիններից։ Համագործակցության հնարավորություններ են քննարկելու նաև մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հետ։ Վստահ եմ, որ համատեղ ուժերով եւ համատեղ համագործակցության շրջանակում ամբողջությամբ հնարավորություն կունենանք նախ լսելի դարձնել ամենակարևորը, որ լսելի լինել տեղահանված բնակիչների համար, եւ երկրորդը, չեմ կարծում, որ այս պահին անգամ սովորական աջակցությունը կամ իրավապահ համակարգի ներկայությունը իր կողքին զգալը որևէ խնդիր կարող է առաջացնել։ Գուրգեն Ներսիսյանն ասում է, որ աշխատանքային խմբի շահերը փորձելու են զուգակցել պետության գույքային շահերի պաշտպանության սահմանադրական գործառույթի լիարժեք իրացման հետ, եւ գույքային շահերի խախտման դեպքեր բացահայտվելու դեպքում դատախազությունը անհապաղ նաեւ միջոցներ է ձեռնարկելու այդ շահը պաշտպանելու ուղղությամբ։ Աշխատանքային խումբը գործելու է այնքան, որքան պահանջված լինի, ժամկետային սահմանափակումներ չկան։ Արմինե Պետրոսյան, Միրուժան Հայրապետյան, օր